Դատավորը խոսող օրենք է։ Օրենքը լուր դատավոր։ Եթե մենք ուզում ենք իրապես Հայաստանի Հանրապետությունում կառուցել իրավական պետություն, մենք պետք է Հայաստանի Հանրապետության ողնաշարը ճիշտ հիմքերի վրա դնենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության ողնաշարը դատական իշխանությունն է։ Դատական իշխանությունը կազմված է անկախ դատավորներից։ Մեր բոլոր քայլերը պետք է ուղղված լինեն անկախ դատավորի ինստիտուտի կայացման։ Այո, ճիշտ եք, բոլորս ենք այդ մտավախությունը կիսում, որ այսօր մեր դատական համակարգում կան դատավորներ, ովքեր արժանի չեն նման կոչմանը, եւ նման նրանք չպետք է իրավունք ունենան խոսել օրենքի անունից կամ հանուն Հայաստանի Հանրապետության։ Մենք պետք է հնարավոր բոլոր օրինական լծակներով համակարգից հանենք նման դատավորներին, որպեսզի արժանի դատավորները կարողանան իրենց արդյունավետ արդարադատությունը իրականացնել։ Իմ գործընկերները իշխող խմբակցության նշեցին, որ այդ նույն իշխող խմբակցության իրավաբան պատգամավորներից շատերը, ոչ բոլորը, շատերը շատ խնդիրներ են տեսնում այս նախագծում, եւ դրանք մասնագիտական խնդիրներ են, այո։ Սրանք լուծման անհրաժեշտ է։ Եթե այս խնդիրները լուծված չեն, մենք ինչքան էլ ցանկանանք այս օրենսգրքին կողմ քվեարկենք, չենք կարող, որովհետև սրանք մասնագիտական լուրջ խնդիրներ են, եւ դրանք կիսում են նաեւ ձեր խմբակցության պատգամավորները։ Խնդրում եմ սա ուշադրություն դարձրեք սրա վրա։ Հաջորդ հարցը, որը անթադ շահարկվում է, ասում եք, իշխող խմբակցության անդամները երբեք չեն ասել, որ ամբողջ դատական համակարգը վատն է։ Արգելիներս, պարտադիր չէ շատ խորը հիշողության մեջ ընկղվենք, զուտ հիշելու համար անցած տարվա կատարված իրադարձությունները։ Չեմ ուզում սա անընդհատ վկայակոչել, որտեղ իմ կարծիքով հետհեղափոխական Հայաստանում սա սև գիծ է ամբողջ պետականաշինության գործընթացում, երբ որ դատարանները շրջափակվեցին եւ դրանք զուգորդվեցին դատավորներին անվանարկող հայտարարություններով նոր իշխող խմբակցության առանձին ներկայացուցիչների կողմից կամ ընդհանրապես քաղաքական ուժի ղեկավարության կողմից։ Եվ միայն այն հռետորական հարցը, կա այդպիսի դատավոր, որ չի ենթարկվի վարչապետին, բավարար է ասելու համար, որ խորը հակակրանք կա ամբողջ դատական համակարգի նկատմամբ այդ նույն իշխող խմբակցության պատգամավորների եւ քաղաքական մեծամասնության կողմից։ Ուստի եւ եկեք իրար չհակադարձենք ընդամենը։ Եկեք հասկանանք, որ մենք այսօր այստեղ ենք գտնվում ոչ թե իրար մեջ թշնամիներ կամ հակառակորդներ կամ բարեկամներ քնտրելու անթակույց հույսով, այլ մենք այստեղ ենք գտնվում, որ խնդիրները որոշակիացնենք եւ այդ խնդիրներին լուծումներ առաջարկենք։ Եթե այսօր մենք ընդդիմությունը երկու խմբակցությունները խնդիրներն առաջարկում է, ձեր պատգամավորներից շատերը կիսում են այդ խնդիրները, ինչու այդ խնդիրները չվերացնենք, եւ ինչու ձեր խմբակցության պատգամավորները կանգնեն եւ անընդհատ հակադարձեն ընդդիմության ներկայացնեն, կարծես թե մենք վատ բան ենք ասում։ Մենք այդ նույն խնդիրները բարձրացնում ենք, որոնց մտավախությունը նաեւ դուք ունեք, հարգելիներս։ Եկեք հասկանանք, որ մենք այստեղ ենք գտնվում խնդիրները լուծելու համար, ոչ թե իրար ընդդիմանալու համար։ Մեր ամբողջ հռետորաբանությունը ուղղված էր խնդիրներին, բայց հակադարձում ենք ստանում անձնական մակարդակում։ Սա չեմ կարծում, որ ճիշտ մտնոլորտ է քաղաքականությունը եւ հատկապես իրավական քաղաքականությունը ապահովելու համար։ Ամեն դեպքում ես կրկին անգամ հորդորում եմ իմ գործընկերներին, որ մինչեւ երկրորդ ընթերցում վերանայել այն բոլոր դրույթները, որոնք անհարկի կախվածություն են առաջացնում դատավորների մոտ կոնկրետ պետական մարմիններից։ Դատավորը պետք է ենթարկվի բացառապես օրենքին եւ սահմանադրությանը, եւ չկա որևէ այլ սուբյեկտ, չկա որևէ այլ երևույթ, որին դատավորը պետք է ենթարկվի։ Օրենք եւ սահմանադրություն, այս երկու բառերից այն կող, այս երկու երևույթներից այն կող, որևէ մեկին կամ որևէ բանին դատավորը չպետք է ենթարկվի։ Եթե այս տրամաբանության մեջ, այս ոգու մեջ մենք տեղավորենք այս օրենսդրական փոփոխությունները, ապա իհարկե մենք երկու ձեռքով կողք կլինենք։ Բայց եթե այս օրենսդրական փոփոխությունները հակառակ տրամաբանությանն են ուղված, ապա հազար ներողություն, մենք չենք կարող կողմ լինել դրան։